Ողջույն օրագինուզի սիրելի հետևորդներ, եթերում ըստ էությանն է մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք ԴՕԿ կուսակցության պատգամավորության թեկնածու փաստաբան Լևոն Բաղդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Սիրով։ Պարոն Բաղդասարյան, հունիսի 7-ին խորհրդարանական ընտրություններում առաջադրվել եք Վարդան Ղուկասյանի ԴՕԿ կուսակցության նախընտրական ցուցակով։ Նախ ինչով է պայմանավորված ձեր այս որոշումը եւ ինչ ակնկալիքներ ունեք այս ընտրություններից։ Նախ արձանագրեմ, որ ԴՕԿ կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանը վարչապետի տեխնացուն է։ Վարդան Ղուկասյանին ճանաչում եմ շուրջ 4-5 տարի, երբ իրավական փաթեթների սպասարկում եւ այս ընտրություններին որոշում կայացվեց, որ լինել են ոչ միայն պատգամավորության տեխնացուն, ընդ որում ասեմ առաջի համարում եմ, այլ նաեւ նախընտրական շտաբի պետն եմ։ Եվ ինչպես նշեցի, պարոն Ղուկասյանի առաջնորդությամբ մենք հայտ ենք ներկայացրել, լուրջ հայտ ենք ներկայացրել մեր ուրույն տեղն ունենալու ազգային ժողովում։ Դուք նշեցիք, որ վարչապետի տեխնացուն Վարդան Ղուկասյանն է, բայց թեև կենտրոնական ընտրական հանձնաժողովը կուսակցությանը գրանցել է, բայց Վարդան Ղուկասյանին չի գրանցել, մերժել է, քանի որ ինքնավորելով 4 տարի չի ապրում Հայաստանում։ Ինչպես կբացատրեք, որ վարչապետի տեխնացուն դեռ ինքն է։ Ձեր հարցը բաժանեմ երկու մասի, նախ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չունի լիազորություն ընտրելու վարչապետի տեխնացու, թե գրանցելու վարչապետի տեխնացու, ոչ վարչապետի տեխնացու։ Կենտրոնական հանձնաժողովը չի գրանցել պարոն Ղուկասյանին որպես ազգային ժողովի պատգամավորի տեխնացուի կարգավիճակով, դրա հետ կապված հրապարակային հայտարարություն արվել է, կարճ արձանագրեմ, որ եւս այդ իրավասությունը մեղմ ասած իրավազուրկ էր կենտրոնական հանձնաժողովի, որովհետեւ լավագույն ցանկության դեպքում Վարդան Ղուկասյանը չէր կարող լիազոր մարմնից տեղեկանք վերցնել, այդ հիմքով է մերժվել, որ լիազոր մարմնի տեղեկանքը բացակայում է, այն դեպքում, որտեղ հանրայդ փաստ է, որ Վարդան Ղուկասյանը գտնվում է Միացյալ Նահանգներում, այն էլ վարչական կալանքի տակ։ Բայց դուք հաշվի չէիք առել, որ չեն գրանցի։ Մենք հաշվի ենք առել, որ միգուցե սահմանադրությունը ֆիքսված է, որ Հայաստանը սոցիալական պետություն է, սոցիալական երկիր է, հաշվի ենք առել, որ դա հաշվի կառնվի այնքանով, որքանով որ եթե անձի իրավունքը խախտվում է եւ առերուտ չի կարող օրենքի ուժով տեղեկանք վերցնել, ապա լիազոր մարմինը դա պետք է հասկանա, գիտակցի։ Եվ իշխտորություն արվեց, որպեսզի Վարդան Ղուկասյանի հարցը հանվի քննարկումի ժամանակավորապես, ինչև այդ արգելքը վերանա, բայց կենտրոնական հանձնաժողովը իր դերում տեղում էր եւ որոշեց, որ չպետք է գրանցի սա իրականություն։ Այսինքն իրավական հարցյան վրա գտնում եմ, որ իրավաչափ չէր կենտրոնական հանձնաժողովի որոշումը, ինչևից է դրանով ինչ որ բան չփոխվեց ընդամենը նա, որ Վարդան Ղուկասյանին հանեցին ազգային ժողովի ընտրական ցուցակից, բայց Վարդան Ղուկասյանը վարչապետի տեխնացուն է եւ վստահ եմ, որ ընտրությունների հաջորդ օրը իրավիճակը կփոխվի եւ պարոն Ղուկասյանը կլինի Հայաստանում ստանձնելով իր կարևորագույն գործառույթները։ Կուսակցության առաջնորդը տևական ժամանակ անազատության մեջ է եւ շատերը կարծում են, որ առանց նրա ակտիվ մասնակցության պարականոն բառապաշարով այդ ուղիղ եթեների այս կուսակցությունը չի կարող անցողի քշեմը հաղթարել։ Որքանով է կիսում այս տեսակետը եւ արդյոք Վարդան Ղուկասյանի անազատության մեջ գտնվելու հանգամանքը խնդիրներ կամ հուսահատություն չի առաջացնում կուսակցության անդամների մեջ։ Այդ տեսակետը մասնակի եմ կիսում, որտեղ եթե Վարդան Ղուկասյանն էր ազատության մեջ, ապա այլ ֆորմատով կգնար նախընտրական քարոզարշավը, հա, բայց ըստ էության նաև արձանագրում եմ այն փաստը, որ անգամ Վարդան Ղուկասյանի, այսպես ասած, վարչակին կալանքի տակ գտնվելու պայմանավորված կուսակցությունը Հունիսի 7-ից հետո կարձանագրենք այն փաստը, որ կուսակցությունը ոչ միայն շեմն է անցել, այլ նաև կարծում եմ կուսակցությունը իր ուրույն դերակատարությունը կունենա եւ ազգային ժողովում եւ գործադիր մարմնում։ Պարոն Բաղդասարյան, ընտրություններին մասնակցում են 17 կուսակցություն, 2 դաշինք, ինչով է ԴՕԿ-ը տարբերվում մյուս քաղաքական ուժերից եւ ինչու հանրությունը պիտի գնա ընտրատեղամաս ու ձայնը տա ձեր ուժին։ ԴՕԿ-ը ամեն ինչով է տարբերվում։ Բավական է հիշել վերջին 6-7 տարվա տարիները, երբ Վարդան Ղուկասյանը ավելի քան աշխատանք կատարեց, քան թե շատ կուսակցություններ իրար գումարած եւ ավելի քան
անձանց խախտված իրավունքը վերականգնեց, քան թե ցանկացած պետական հիմնարկ։ Տեսեք ինչ պաշտոնական հայտարարություն եմ անում։ Այսինքն անձ ով իր խոսքի ուժով կարողանում էր անձանց խախտված իրավունքները վերականգնել։ Եվ ի տարբերություն այցերեն հարցին, թե ինչու պետք է իրեն ձայն տան, ի տարբերություն այսպես ասած մնացյալ կուսակցությունների, որ ընտրություններից առաջ շուտ ասել իպես ընկել են դռնեդուր, բակ եւ ինչ-որ բաներ են ասում, փայլուն ծրագրեր են ասում, ես այդ ծրագրերին եք անդրադառնամ։ Վարդան Ղուկասյանը արդեն իսկ 5-6 տարի գործնական հարթության վրա ցույց տվել, թե ինչա նշանակում օրենքի իշխանություն, ինչա նշանակում օրենքի դիկտատուրա, իմիջիալուց այդ բանով լոզունգով մենք օրենքի դիկտատուրա բացառապես բոլորի համար։ Մի առիթով ես ասել եմ Հայաստանից որպես կանոն լքում եմ ոչ միայն հանապազորահացի համար, այլ նաև սոցիալական արդարադատության հետ կապված։ Իսկ մենք գալիս ենք այդ օրենքի դիկտատորի ուժով ենել միասնական կառուցելու արևային Հայաստան։ Դերս այսքան է, թե ինչ-որ բան բաց թողեցի, խնդրեմ։ Իսկ որոնք են դոկ կուսակցության առաջնահերթությունները նախընտրական ծրագրիդ։ Ուրեմն ես կասեմ առաջնահերթությունը որն է, բայց եկեք արձանագրեմ հետևյալ կարևորագույն փաստը։ Նախ երևի տեղյակի 2001 թվականից ես իրավապաշտպան ոլորտում եմ եւ ես Հայաստանի երեսին իշքան հնչեղ գործ կա, հիմնական մասը հանցել է իմ կողմից ղեկավարվող փաստաբանական գրասենյակի միջով եւ ինչ եմ նկատել, որ նախորդ դարի 90-ականներից սկսված մինչև հիմա, երբ գալիս ընտրությունների պահը, քաղաքական միավորները ներկայացնում են մեկը մեկից փայլուն ծրագիրեր, ոսկեղենիկ հայրենիվ էլ ներկայացնում են, հա, եւ նույնը կրկնվում է նաեւ այսօր եւ բխող բոլոր բացական հետևանքներով։ Ինչի բացական, որովհետեւ մի բան է, երբ դու գործնական հարթության վրա ցույց ես տալի քո արածը, մի բան է, երբ դու թղթի վրա ներկայացնում ես ծրագիր։ Դու կուսակցությունը եւս ոսկեղենիկ հայերենով լավագույն ծրագրից մեկն է իրական ներկայացրել, եթե ոչ լավագույնը, բայց այստեղ ընտրողի թիվ 1 խնդիրը նա է, որպեսզի նա կարողանա վերջին հաշվով ընկալի թե տվյալ քաղաքական ուժի օգտակար գործողության գործակից եւ իր անցած ճանապարհը։ Մեր հիմնական բանը արձանագրումը նա է, որ ոչ նախկիններին, ոչ ներկաներին։ Իմիջիալոց եզակի քաղաքական միավորը, որ երկուսին էլ ասում է, եթե ուշադրություն դարձնեք, մեկը մեկին թիրախավորում են, բայց չկա մի քաղաքական ուժ, որ ասի ոչ ներկաներին, ոչ նախկիներին։ Ինչու, որովհետև այսօր երբ Հայաստանը գտնվում այն մեղմ ասած ոչ լավ վիճակում, ինչը որ մենք բոլորս գտնվում ենք, ու իրենց ուրույն բաժնի մեղավորությունը եւ նախկինները եւ ներկաները։ Բայց այնպես չի որ տաբու է դրած իրանց վրա, մենք արձանագրում ենք այսպես։ Նախկինը ներկան, որ այսօր նորից մեջլիս են մտել, թող ներվի այդ բառից համար եւ ցանկանում են նորից իշխանություն վերցնել, իրենք առաջինը պետքա գիտակցեն իրանց կատարած սխալները, պետքա խոստով անեն, մեղավորները պետքա պատժվեն, որից հետո իմ պահով եմ ասում, մասնավոր եմ ասում իմ պահով, դա կուսակցության դիրքորոշ մի արկե չի, նրանք բոլոր լինելու են իմ եղբայրները եւ քույրերը, քանի իրենք չեն մեղանչել, քանի պատասխանատվության չեն ընդարկվել, անգամ նրանք իրավունք չունեն այս ընտրություններում անգամ շեմը անցնելու։ Ինչի, որովհետեւ այսօր մենք ունենք հետեւյալ պատկերը, մեզանից հարկադրաբար խլել են մեր արժանապատվությունը եւ թող ներվի մի քիչ կոպիտակարում կամ միգուցե հնչում, նախկինները լափեցին, այսօրվան էլ եկավ հաշվի փակեց, ներողություն եմ խնդրում հարահոսույթից համար, բայց դա է իրականությունը։ Այսօր ինչ ասում դոկ կուսակցությունը առաջնորդության Վարդան Ղուկասյանը։ Ասում որ բացառապես օրենքի դիկտատուրա պետք է լինի։ Մենք ինչ ենք այսօր վատ ապրում, որովհետև բացակայում է օրենքի հավասարությունը բոլորի նկատմամբ։ Այսօր մենք ունենք փողոցի արդարադատություն, այսօր մենք ունենք զորբաների ինստիտուտ։ Ինչքան վատ բան կա այսօր մենք ունենք։ Մենք գալու ենք եւ անելու ենք այդ սանիտարությունը եւ նորից եմ կրկնում դրանից հետո բացառապես միասնական ենք մենք կառուցել են երկիրը, որը որ կոչվում է Արևային Հայաստան։ Ձեր կուսակցության նախընտրական ցուցակում ներառված են նաև մշակութային գործիչներ, ինչ տեղ, ինչ դեր ունի մշակույթը դոկ կուսակցության նախընտրական ծրագրում եւ առաջնահերթությունում։ Ճիշտ նկատեցիք, կան մշակութային գործիչներ, ճանաչված նաև ունենք դերասաններ, ռեժիսորներ, նաև վերջիններից բացի նաև ունենք մենք զինվորականներ, բժիշկներ, իրավապաշտպաններ, խոնարհ ծառաներ դիմաց են ստացա։
ծրագրային դրույթի հետ կապված նայեք մշակութային չէ կարծես հարցեցիք մշակութային ծրագրային դրույթը հետևյալն է գլխավոր պլան ազգային է եւ ավելին դա պետքա գնա դպրոցից մանկապարտեզից այմ սերունդը երբ մանկապարտեզ էր գնում էներ սովետական տարիներին այնտեղ կար պարտադիր պայմաններ դիտվում մանկապարտեզի տարեկից երեխայի ականջը սովորացնել նո ասենք երաժշտությանը պարը երգը եւ այլն ցավոք սրտի այսօր այլ արժեքներ են տիրում ցավոք սրտի այսօր Եվրոպայից վերցնում են միայն վատը բայց որ Եվրոպան տվել է Մոցարտ Բախ Վեթհովեն եւ այլն չգիտես ինչի դրա մասին մենք մոռանում ենք ինչևից է հիմա նորից եմ կրկնում ծրագրերը բավականին գեղեցիկ են բայց մեր թիվ մեկ խնդիրը հետեւյալն է սկսել սանիտարություն անելուց մաքրել եւ միասնական արժանապատիվ յուրաքանչյուրը պետք է գիտակցի որ ինքը իրանից բավական մեծ արժեք է ներկայացնում եւ բացառապես իրանից է կախված այս երկրի բավարարությունը այս երկրի հզորությունը հավասիկ մեր նպատակը դա է եւ ես վստահ եմ որ հունիսի 7-ին էր ընտրությունը այո հունիսի 8-ին մենք արտանալու ենք այլ Հայաստանում ավելի քան վստահ եմ Պարոն Բաղդասարյան սանիտարություն եք անելու մի փոքր փակակ ծերը կբացեք ինչ կատանեք նայեք փորձեմ այսօր անգամ յուրաքանչյուր քաղաքացի իր վրա զգում է բացական ծանրություն Կրուգոմ բեգոմ բարես համար կներեք ռուսերը օտարլեզու բարես համար դավաճանում են իրար դավաճանությունը դարել է մշակույթ անձիկ մտնում են ազգային ժողով գիշեր մեկի առավոտ դուսո լսում ես որ ճամբարափոխ են եղել թիմով բանով եւ այլն եւ լիքը բաներ են դրա տակ դնում այո մենք ազատ ենք բան բայց իրականում դա ինչն է դավաճանությունն է մենք մաքրելու ենք այս 30 տարվա աֆգան ախորներ եւ մաքրելու ենք շատ սիրով անկեղծ եմ ասում որից հետո ամուր հիմքով շատ ազնիվ ձևով կներեք մենք գնալու ենք առաջ ես չգիտեմ կարողացա բացատրեմ թե չէ բայց այնքան ակնհայտ լավ երևում այն ճանապարհը որ մենք պետք է անցնենք այդ սանիտարությունը ես դա է սանիտարությունը գիտեք որն է որ բանը ինչ նախագահ գալիս է իր համար սահմանադրություն է գրում եւ արդյունքում դժմա հասարակ քաղաքացին ես մի առիթով ասել եմ սահմանադրությունը ոչ թե նախագահան իր նազիր վեզիրներին պետք է ասի որ գրեն սահմանադրությունը պետք է գրի անկախ հանձնաժողովը ոչ իշխանական որպեսզի իշխանավորի քիմքին հարի սահմանադրություն չգրի սահմանադրությունը ինչ է սահմանադրությունը սահման է դնում իշխանության առաջ ոչ թե ժողովրդի առաջ մեր մոտ հակառակն է որ իշխանավորը գալիս է իր համար սահմանադրություն է գրում դրա համար մենք ունենք այս վիճակը դրա համար էլ այս աֆգան ախորները պետք է մաքրել սիրով եւ միասնական պետք է գնալ առաջ ես դա շատ լավ եմ տեսնում այնքան լավ եմ տեսնում որ կարող է առերիվ թվա որ դա անարին բան է իմ իրավապաշտպան ոլորտում հայտնեմ դառը բացառապես այն գործերով եւ բոլորը ասում են հնարավոր չի եւ իրավապաշտպան Բաղդասարյան Լևոնը իրավական հարցի վրա սարքում էր հնարավոր ինչևից է բայց միայն դոկուսակցություն առաջնորդության Վարդան Ղուկասյանի դա բավականին քիչ է անհրաժեշտ է որպեսզի ազգովի միասնաբար մենք կարողանանք կառուցենք երկիր մի բան է ասել դու քրիստոնեական երկիր ես մի բան է ապրել քրիստոնեաբար Դամին այս կանենք Գիտենք որ իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ սահմանադրությունը ցանկանում է փոխել եւ մեկ անգամ չէ որ հայտարարել է որ նոր սահմանադրությունում անկախության հռչակագրին հղում չի արվելու Որն է տեսակետը դոկուսակցության այս հարցի վերաբերյալ Դոկուսակցության տեսակետը հետեւյալն է ինչ ազգային չի դա հակաօրինական հակասահմանադրական է բայց մեր կուսակցությունը եւս ցանկություն ունի այս անձի հակով գրած սահմանադրությունը փոխելու լավ եք հիշում 3-րդ նախագահի համար գրվեց իր իշխանիկների նազիր վեզիրների իրավագետների կողմից եւ քննադատեց այսօրվա իշխանության դեմս Նիկոլ Փաշինյանի եւ եկավ իշխանության քիմքին հայրեր Գիտեք, մի առիթով ասել եմ, իշխանությունը շատ գայթակղիչ բան է։ Մի բան է դու հիմա իշխանության չես, ելնում ես խոսում ես եւ այլն, մի բան է երբ դու ունենում ես այդ իշխանությունը եւ քո համար գայթակղիչ է։ Դրա համար անհրաժեշտ է որ սահմանադրություն լինի, որը սահման դնի իշխանավորի համար։ Այո, մենք ունենք այդ ծրագիրը հնարավորինս արագ իշխանություն անցնելուց հետո ստեղծելու ենք անկախ հանձնաժողով
բացառապես անկախ հանձնաժողով, որը իհարկե կոորդինացվի պետական լիազոր X մարմնի կողմից, բայց անկախ հանձնաժողովի ներկայացուցիչները պետք է պետական պաշտոնյաներ չլինեն։ Ընդ որում ոչ միայն իրավագետներ են լինելու, այլ նաև հոգեբաններ, մանկավարժներ եւ այլն, եւ բացառապես առաջնային տեսնելու եմ Պարուր Հայրիկյանի սանրության նախագիծը եւ տրվելու այդ հանձնաժողովին, որպեսզի փորձագետները տան իրենց եզրակացությունը։ Ես մի առիթով գիտեք լավ բաները պետք է ասել եւ կապ չունի ասում ես կուսակցության անդամ իմիջիալուց ասեմ ես կուսակցության անդամ էլ չեմ եւ չեմ եղել դա ասում ես լավ բան լրագրողի հասցեին իր պաշտպանի բժշկի լավ բաները պետք է ասել Պարուր Հայրիկյանը գրել է աշխարհում նմանությունացող սահմանադրության նախագիծ դեռևս 15-20 տարի առաջ Եվ մի առիթով ասել եմ, եթե իշխանությունները բարձր կանգնած լինեն իրենց էգոներից, ամբիցիաներից եւ այդ սահմանությունը բերեն սարքեն հիմնական օրենք, այսօր մենք կապրենք այլ Հայաստանում։ Ամենայն պատասխանությամբ ասում եմ այլ Հայաստանում եւ ոչ էլ կարծում եմ հարևան մելիքության մելիքները ոտնձգություններ կանեն Հայաստանի եւ Արցախի նկատմամբ։ Դա ձեր անձամբ տեսակետն է թե կուսակցության։ Պարուր Հայրիկյանի Դա իմ տեսակետն է, ես կուսակցություն նաեւ տանում եմ իրավական թևը, նաեւ քիչ առաջ ասեցի նախընտրական գլխավոր շտաբի պետն եմ, ինչ-որ բան դա նշանակում է ավելին պարոն Ղուկասյանի առաջնորդությամբ մենք սկսելու ենք ոչ միայն սանիտարական մակրումը, այլ նաև սկսելու ենք աշխատենք հիմնական օրենքի վրա հակառակ պարագայում ով ուզում է գա գայթակղվելու է այդ իշխան, այդ սահմանադրությունից, որը իշխանավորին տալիս է բացառիկ իրավունքներ։ Այ որպեսզի մենք եւս չգայթակղվենք, մենք որոշել ենք, որ օրենքի դիկտատուրան պետք է սկսենք մեզանից եւ այո, սահմանադրությունը պետք է փոխել։ Մենք տեսնում ենք, որ ակտիվ ու լարված ընթանում է նախընտրական քարոզարշավը, սակայն դուք ձեր կուսակցությունը քարոզարշավ չի իրականացնում։ Նախ ինչով է դա պայմանավորված եւ ինչպես է գնահատում մնացած մյուս ուժերի քարոզարշավը մինչ այս պահը։ Նախ քարոզարշավը միայն բակերում տանիքների վրայով թռնելով միմյանց վրա ցեղ շպրտելը չի, ավելին ամոթ եմ զգում ես որպես հայ մարդ, հա մենք դրա կարիքը չունենք եւ ինչի են տենց ճարպիկ ձևով ներկայացնում բակերում, փողոցներում եւ այլն տանձիկ, որտեղ ես 5 տարվա մեջ ոչ մի բան չեն արել։ Հասկանում եք, եթե իրանք 5 տարվա մեջ ինչ-որ բան արած լինեն, այսօր իրանք բակ գնալու կարիքը չունեն։ Այսօր Վարդան Ղուկասյանի առաջնորդությամբ դոկուսակցությունը բակ գնալու կարիքը չունի, այն էլ այդ ֆորմատով, այդ լեզվամտածողությունով, այդ կարգի ավելին ասեմ, ես նաեւ արձանագրում եմ որ երկու ստեկ ովքեր բակերում են, ասենք, հա, եւ նախկիններն եւ ներկա անները չտամ, խախտումներն այնքան էական են, որ ինչու՞ չէ պետքա գնահատական տալ, որ էական ազդեցություն միգուցե դրանց քարոզարշավ ճակերտներով կոչվածը էական ազդեցություն կարա թողնի ընտրությունների լեգիտիմության վրա։ Ինչ է նշանակում պետական լիազոր մարմինը հրապարակում է ձայնագրություններ Գիտեք, ես գիտեի, որ կարա լինի, բայց այդ ֆորմատով, այդ ձևաչափով, այդ լեզվամտածողությունով եւ ինչ կոնտինգենտ է այսօր ապրում Հայաստանում, բայց սանիտարությունը նաեւ դրանց համար պետք է արվի, հա, սիրով իհարկե։ Հա, ու դրանից հետո ում վերաբերյալ որ խոսվում է, այդ անձը հայտարարություն չի տալի դատախազությանը, պայմանականասի պետական լիազոր մարմինը այսպիսի բան է հայտարարել, խնդրում եմ, բանա իրականությանը չի համապատասխանում եւ քրական վարույթ հարուցի։ Եվ մյուս կողմը իշխանության այսպես ասած թիմ կոչված էլի ճակերտներով ձայնագրություն են հրապարակում, որ այսինչ դպրոցում արվեց ժողով պարտադրեցին, որ բալիկներով, մանկավարժներով ակետից բեկետը պետք է տեղափոխվեն։ Բայց դուք դրա համար եկաք իշխանության, որ կրկնեկեն ինչ որ նախկինում անում էր առաջին նախագահ, երկրորդ նախագահ, երրորդ նախագահ։ Այ հենց սա է, որ ընտրողը պետք է հասկանա։ Այ հենց սա է, որ ընտրողը պետք է հասկանա 30 արծաթը վերցնելով վաղը իր թոշակը չի բարձանա, այն մյուսի բիզնեսի հարկային քաղաքականությունը այլ կլինի ինչի, որովհետև փող տվողը պետք է դա հետ վերցնի, մինիմում մի քանի անգամ ավել։ Եվ որքան կարելի է այդ բանի հոգեբանությամբ ներողություն, չեմ ուզում կոպիտ բառ ասեմ, այդ հոգեբանությամբ գա ընտրությունը 30 արծաթը վերցնել, հետո ընտրությունից կես տարի հետո հելել քննադատել այդ իշխանությանը թոշակը չի բարձանում, հարկային քաղաքականությունը վատն է եղել։ Գույնը մեկ անգամ հասկացեք, որ 30 արծաթը չեք վերցնում, կամ ոնց որ Վարդան Ղուկասյանն է ասում, վերցնում եք գնացեք ձեր ուզած տեխնացուին ընտրեք, հա։
բանա եւ կարողացեք ապրեք այնպես ոնց որ ապրում են նորմալ ցիվիլ երկրներում։ Պարոն Բաղդասարյան, ձեր խոսքում էլ նշեցիք աշակերտների, նաև ահազանգ կառուցանողներին քարոզարշավին ներգրավելու մասին, այսպես ասած ստիպելու, որ գնան Նիկոլ Փաշինյանի հավաքին, ինչով է սա պայմանավորված ձեր գնահատմամբ, արդյոք իշխանության վարկանիշն այնքան ցածր է, որ նման ճանապարհով է փորձում հավաքին մարդ ներգրավել։ Գիտեք, իշխանության վարկանիշի հետ կապված ես իմ ուրին կարծիք ունեմ, ես նաև ոչ իշխանական, այսպես ասած, որոշ ուժերի, բայց ես արձանագրեմ հետևյալ կարևոր հանգամանքել իշխանություն դու 5 չերևի 7 տարի իշխանության ես եղի, դու կարիք ունես բակ մտնելու, կարիք ունեն նոր սկսվող կուսակցությունում չեն ճանաչում մտնի, ասենք ծրագիրը ներկայացնի։ Օրինակ վերջերս լատինամերիկյան երկրներից մեկում ընտրություն եղավ եւ երկրի նախագահն չգնաց քարոզարշավի։ Չգնաց, որովհետև համացանցում, ոնց որ մենք համացանցում տեղեկացնում էր եւ ասում էր իմ արած աշխատանքը ժողովուրդ թող գնա, ես գնում եմ բակերում ինչ անեմ։ Ինչևիցե յուրաքանչյուր քաղաքական միավոր ինքն է որոշում ինչ անում, բայց այն ֆորմատով, որ այսօր գնում է դա հարիչի իրեն հինազգ համարող առաջի քրիստոնեական պետություն համարող այդ խոսքը չեմ բոլորը լսել են։ Ես ճիշտ ասած չեմ լսում, որական կարող է 2-3 րոպե եւ ինձ բռնում եմ այն գիտակցության մեջ, որ մեկ օր շուտ ընտրություններում պետք է հաղթի դոկուսակցությունը բխող բոլոր դրական հետևանքներով հասարակության համար։ Անհրաժեշտ է ընտրողը գնա ընտրության եւ անհրաժեշտ է 30 արծաթով չծախվի։ Ավելին ասեմ, մենք որոշել ենք, որ ընտրություններից հետո երբ գործադիրում մեր ուրին տեղը կունենանք եւ օրենսդիրում մենք մահապատիժ ենք սահմանելու դավաճանության համար եւ դավաճանությունը ոչ միայն լինելու հայրենիքի դավաճանություն, այլ նաեւ այս կարգի դավաճանությունները։ Պարոն Բաղդասարյան, անդրադառնանք երևի թե բոլորին հետաքրքրող հարցին, որտեղ է Վարդան Ղուկասյանը հիմա, ինչ վիճակում է նա գտնվում, երբ է երրորդ երկիր գնալու եւ որոշել է արդյոք որ երկիր է տեղափոխվելու։ Կարճ ասեմ, Վարդան Ղուկասյանն այսօր ավելի քան իր ուրույն տեղն ու դերը ունի գերտերությունների մոտ։ Պատկերացրեք Միացյալ Նահանգների վարչական կալանքի տակ ով ասում է դուրսն է չհավատակ ինձ հավատացեք պաշտոնապես հայտարարում եմ որպես իր փաստաբան։ Եվ այս վերջի շրջանում Միացյալ Նահանգների լիազոր մարմինները շատ են ցանկանում եւ խնդրում են որպեսզի Վարդան Ղուկասյանը մնա Ամերիկայի Միացյալ Նահանգներում խափանում կալանքը փոխեն եւ դուրս գա եւ Ռուսաստանի Դաշնությունն էլ ամենաբարձր ձևով անգամ նոտա է եղել համապատասխան ամերիկյան գերատեսչությանը որպեսզի տեղափոխվի Վարդան Ղուկասյանը Ռուսաստանի Դաշնություն։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է ոչ միայն իր դերն ու նշանակությունը Վարդան Ղուկասյանն ունի Հայաստանի Հանրապետությունում, այլ իր դերն ու նշանակությունը ունի տարածաշրջանում։ Գերտերությունները ընկալել հասկացել են, որ վաղվա տարածաշրջանի գլխավոր խաղացողը լինել է Վարդան Ղուկասյանը։ Ես հենց այնպես բաներ չեմ ասում, մոտ ապագայում առավել եւս ընտրություններից հետո անգամ եթե ընտրողը իր ձայնը քվենտես Վարդան Ղուկասյանին, միանշանակ կտեսնեք այն ինչ որ ասեցի։ Ավելին, այս ընթացքում Վարդան Ղուկասյանին ոչ միայն Ռուսաստանը ֆուլ վիզա տվեց, այլ աշխարհի եւս 3 խաղացող պետություններ։ Աններ իհարկե կարիք չկա, բայց ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ Վարդան Ղուկասյանը տարածաշրջանում խաղացողը դա պետք է հասկանա, դա պետք է գիտակցի ընտրող, ուղղակի ընտրողը։ Նա իր 5-6 տարվա աշխատանքներին գործնեությանը, հա, եւ իր հետեւությունը անի։ Իսկ ունի Վարդան Ղուկասյանը որոշում ինչ է անելու, ԱՄՆ-ում է մնալու թե Վարդան Ղուկասյանը վաղուց իր որոշումը կայացրել է։ Եթե հետաքրքիր է կարճ ասեմ, ուղղակի շատ եմ բարձրաձայնել, Ամերիկայի Միացյալ Նահանգների դատանը որոշեց, որ Վարդան Ղուկասյանը պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգներից դուրս գա։ Դրանից հետո փաստաբանների կողմից բողոքարկվեց այդ դատական ակտը, ոնց որ մեր մոտ օրինական ուժ ստացավ։ Ասում ԱՄՆ-ից դուրս արի բողոքարկումը օրինական ուժ չի ստանում։ Այդ ընթացքում զբաղվեցինք այսպես ասած ֆուլ վիզայի փնտրտուքով։
Եվ 4 երկիր, 4 խաղացող երկրներ տվեցին full վիզա, ասեցին մենք կապով ենք քո անվտանգությունը, կեցությունը եւ այլն եւ այլն։ Վարդան Ղուկասյանը ընտրեց Ռուսաստանը։ Այդ ընթացքում հրաժարվեց բողոքից։ Եթե բողոքից հրաժարվեց, վճիռ օրինական ուժ ստանում, այն բանի պատմությունը ցիտի գնայսի բերենի, հա։ Հիմա բանա, օրինական ուժ ստանում եւ մարդը պետք է համանայից դուրս գա։ Վճիռի կատար պետք է ածվի։ Եվ այդ ժամանակ դեսանտ իջավ Միացյալ Նահանգների համապատասխան լիազոր մարմինը։ Միստր Վարդան, ձեր իրավունքն կարող եք գնալ, բայց ինչու եք գնում, մի գնացեք։ Մենք քո խափանում կալանքը փոխենք։ Դատախազությունը միջնորդեց դատանը ու խափանում կալանքը փոխեն։ Բայց Վարդան Ղուկասյանը արդեն իր տեղում եւ դերում էր։ Ասես խափանումս փոխում եք, մի տարի առաջ փոխեիք։ Հիմա բանա պետությունները ինձ full վիզա են տալիս, մեկ փոխեք չի լինելու։ Եվ ի պատիվ Վարդան Ղուկասյանի նա մնա չգնաց գործարքի այսպես ասած։ Եվ ինչ ասեցին Միացյալ Նահանգների քերիներ հոպաները, ասեցին քո իրավունքն է, կարող ես գնալ, բայց ամեն ինչ անել ենք որ ձգենք։ Ավասիկ սա է, իսկ հայ ընտրողը պետք է հասկանա, պետք է գիտակցի, դե նախքին ներկա իշխանությունները ում դու գիտակ են բարում եւ այլն։ Ավելին մեր ծրագրում հայտարարված է։ Մենք մերժում ենք ռուսաստրուկներին, մենք մերժում ենք եվրոպաստրուկներին, մենք մերժում ենք ամերիկաստրուկներին։ Եվ բոլորս միասին պետք է դա կարողանանք ապացուցենք եւ տարածաշրջանում լինենք խաղացող։ Գիտեք, մի առիթով ասել եմ, 40-ականների վերջին Իսրայելին տվեցին ընդամենը հողատարածք, առանց կոմունիկացիաների։ Հենց թող կոպիտ չենչի, սենց ողորմության պես շպրտին ասին, դժված ազգ գնացեք։ Շրջապատված էին մեղմ ասած հակառակորդներով։ Այսօր նայեք թե տեսեք Իսրայելը ինչ խաղացող է։ Իսկ Հայաստանը իր բերք ու բարիքով, իր կոմունիկացիաներով նայեք համատեք։ Այս 30 տարվա մեջ ամեն ինչ արվեց, որպեսզի Հայաստան լինի այն վիճակում, ինչ վիճակում որ կա։ Սկսած իրանց վերով ժամանadություն կարելուց, վերջացրած ընտրովի արտարդատություն, ով գալիս է իր զորբաների հետ գալիս է։ Միակ քաղաքական միավորն է, որ հայտարարել ասում է վերջ զորբաներին։ Եվ լավ պետք է ապրի բժիշկը, լրագրողը, մանկավարժը։ Փողոցը լինելու է իր տեղում ընդամենը։ Այսօր դուք նայեք, մարդը իր խնդիրները տասնյակ տարիներով չի կարողանում լուծի, ոչ պետական հիմնարկներում, ոչ էլ դատական իշխանությունում։ Ինչ անում է այդ մարդը։ Այդ մարդը իջնում է փողոցն է լուծում իր հարցը։ Դա վերջապես էս ընտրողը կարա գիտակցի, որ մի անգամ ինքը առանց 30 արծաթ վերցնելու պետք է գնա ընտրություն անի։ Մարդը պետք է գիտակցի գումարը վերցնում է, վաղը փողոցնել է իր վրա ազդելու, արկային մարմինն էլ ազդելու, թոշակն էլ չի բարձրանալու, կներեք էմոցիայից համար։ Այնքան լավ եմ ես դա տեսնում, այնքան գեղեցիկ եմ տեսնում, որ չպետք է թույլ տանք պատմությունը կրկնվի։ Նայեք Վարդան Ղուկասյանի արած գործեր 5-6 տարի, ձեր հետևությունը արեք։ Անձը մենակ ավելի շատ բան է արել, քան թե ցանկացած պետական հիմնարկ։ Հիշեք, երբ ազատության մեջ էր ինչ երթեր։ Հաճախ ասում են, ժողովուրդը սիրում է քֆուր լսել։ Ժողովուրդը քֆուր լսել չի սիրում, ժողովուրդը հոգնել է։ Ժողովուրդը զզվում է նախկինից էլ ներկանից էլ։ Այդ նորից եմ ասում, մի հատ զայնագրություններ նայեք, թե ինչ էժանագին մասսա է խոսում, փողով եկալ է մակետից, բեկետը, ցեկետը եւ այլն։ Մենք դրան ենք արժանի, խնդիր չկա։ Վարդանը խնդիր չունի։ Ես է խնդիր չունեմ, փառք Աստծո։ Վարդանը ապրում է Միացյալ Նահանգներում, վաղը մյուս օր այսինքն կճտեսնի ձեռը կմնա Միացյալ Նահանգներում, ինչ ա եղել։ Մենք մտածենք, մենք քաղաքացիներս մտածենք, որ այսքան տարի խոսում ենք լիքը բաներից, չունենք արժանապատվություն։ Ով է լավ ապրում այսօր։ Լավ ապրում այն անձը, ով կամ օգտվում է իշխանության կերակրատաշտակից, կամ էլ բանա, այսպես ասած, ացանցյալ փողոցի, ասենք, ներկայացուցիչը։ Եվ պարոն Բաղդասարյան, զրույցի վերջում, եթե ընտրությունների վերջնարդյունքը ձեզնից կախված լինի, կնպաստեք իշխանափոխությանը, թե կխոչընդոտեք, շատերն այս մասով մի փոքր թերահավատ են, աչքի առաջ ունենալով 2023-ի Երևանի ավագան ընտրությունները, երբ Վարդան Ղուկասյանի հանրային հորդորով հանրային ձայն խմբակցության անդամները քվորում ապահովեցին ու Տիգրան Ավինյանը կարողացավ քաղաքապետ դառնալ։ Մինչդեռ Երևանում իշխանությունը կարող էր ընդդիմությունը վերցնել։ Մարդիկ ինչով վստահ լինեն, որ սա չի կրկնվի եւ դուք այսպես ասած դոկը չի նպաստի ՔՊ-ի վերարտադրությանը։ Ումեն դրանք տարածում են չարակամները, չարախոսները, երկու բառով ասեմ եւ եթե հարց կառաջանա նորից սիրով լրացնեմ։ Դա եղել է հանրային ձայն կուսակցությունը։
քաղաքապետարանի ընտրությունից հետո անմիջապես Վարդան Ղուկասյանը թքեց այդ կուսակցությունը եւ բացեց դուք կուսակցությունը։ Դրանում ամեն ինչ ասված է, թե չէ։ Այսինքն Վարդան Բայց իր հորդորով քվորում ապահովեց հանրային ձայնը։ Այդքան էլ այդպես չի։ Հիմա եթե հետ են գնում, ասեմ, նայեք։ Հաստատ այդպես չի եղել։ Ուրեմն հանրային ձայնում X հավաքաններ անցան։ Եվ ընդունված կարգա, ով անցնում է քաղաքապետարան, ամեն մեկը մի պաշտոն է վերցնում։ Ասենք մեկին տալիս են վարչական շրջանի ղեկավար, այն մյուսին տալիս են նախագահ քաղաքապետ տեղակալ եւ այլն։ Ինչ որ մենք հիմա տեսնում ենք, եւ դա ընդունված է։ Ինչ ասեց Վարդան Ղուկասյանը։ Ուղղակի դա պետք է գնահատել։ Ասեց ինձ բացարձակ նկատի ուներ հանրային ձայն ուժին։ Ասեց բացարձակ ոչ մի բան չեք տալիս, չեմ ուզում։ Ոչ վարչական շրջանի ղեկավար, ոչ տեղակալ, ոչ քաղաքապետի տեղակալ, ոչ աշխատակազմ։ Ինչ ասեց։ Ասեց ինձ ընդամենը տալիս եք վերահսկողության, ծառայության, պետի պաշտոնը։ Դե հիմա դերեք նժային, բանա, լավ այդ թիմը ունենար լծակներ իշխանական, թե ամենապատասխանատու տեղում բանն ձեր չտվեց։ Իսկ հիմա դուք նայեք մեր քաղաքի վիճակը։ Ես ձեր մոտ եկել եմ մոտ 2 ժամանակ։ Անկեղծ այսօր ես չգիտեմ, բոլոր բաները, փողոցները փակ էին, Աբովյան փողոցից սկսած, վերջացրած Խանջան արանքը եւ այլն։ Հա? Իսկ այսօր դուք տեսեք փոքր կենտրոնում այդ ինչ էլիտար շենքեր են սարքում։ Փոքր կենտրոնում, երբ ընդհանրապես մեր ծրագրով ընդհանրապես օրենքով արգելված է փոքր կենտրոնում նոր բնակարանային շինությունը։ Ախր ընտրողը պետք է դա հասկանա գնահատի։ Բայց դու հիմա պատկերացրեք, որ հանկարծ Վարդան Ղուկասյանին տրվեր վերահսկողության պետի պաշտոնը։ Մենք այսօր այլ Երևանում կապրենք, ես ես վստահեցնում եմ։ Մի 100-200 հեկի հաստատ կդատվեն, մնացածը քխելոքան է։ Սա է իրականություն, այն չարակամները, որ տենց ասում են, ընտրողը, ժողովուրդը, քաղաքացին պետք է կարողանա ճիշտ գնահատի։ Չկա մի տեղ, որտեղ Վարդան Ղուկասյանի ձեռքը կպնի եւ այդ տեղը հանկարծ բանա օրենքի դիկտատուրայի ուժով իր տեղում դերում չլինի։ Գիտեք, այնպեսի տպարություն չստացվի, որ ես հիմա ասում եմ Վարդան Ղուկասյանը երկնքից հայ չէ, ոտներն էլ ամպոտավան չէ։ Բայց այդ մարդը այս 5-6-7 տարվա ընթացքում ուղղակի ցույց տվեց, թե ինքը մենակով ինչ կարա անի։ Ընտրող բան ընտրությունը քոնն է, գնա ընտրի 30 արծաթե եկալ, գնա Վարդանին ընտրի, ընտրի չկա։ Կամ գնա 30 արծաթե վերցրա, նորից ընտրի են 30 արծաթ տվողին ու գնա տարապի, քո երեխայի ապագան էլ թքած, քո ապագայի վրա էլ թքած եւ այլն։ Շնորհակալ եմ պարոն Բաղդասարյան զրույցի համար։ Իմ հյուրն էր ԴՕԿ կուսակցության падգամավորության տեխնացու փաստաբան Լևոն Բաղդասարյանը։ Կհանդիպենք։